Kristallayın Hamovjur Patmakan Akpürits. Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ. Իմ համար մեծ պատիվ է այսօր Արտաշատում գտնվել իմ գործընկերների հետ միասին եւ նաեւ հայ հեղափոխական դաշնակցության բոլոր մեր ընկերների հետ միասին Արցախի դրոշի բարձրացման կապակցությամբ։ Եկել է պահը, որ ինչպես 1988 թվականին հայ մտավորականների, հայ կամավորականների միասնական շարժման արդյունքում ձևավորեց Արցախյան ազգային ազատագրական շարժումը եւ մենք հաղթանակներ կերտեցինք, այդ պահը հիմա էլ է անհրաժեշտ եւ մենք բոլորս միասին պետք է սատարկանգնենք Արցախի Հանրապետությանը։ Պաշտպանելով Արցախը, մենք պաշտպանում ենք Հայաստանի Հանրապետությունը։ 88 թվականի շարժմամբ եւ 92-94 թվականի մարտական գործողությունների ընթացքում Հայաստան-Արցախ մի կուռ անվտանգային համակարգի ձևավորմամբ մենք պայմաններ ստեղծեցինք հայ ժողովրդի միասնական արարման, հայ ժողովրդի միասնական զարգացման եւ Հայաստանի եւ Արցախի միասնական անվտանգային պատմամշակութային ենթակառույցների ճանապարհների ձևավորման արդյունքում ապահովել էր մեր ժողովուրդը իր զարգացման հիմքերը, բայց 2020 թվականի պատերազմի, Ադրբեջանի կողմից սադրանքի հանցագործության եւ նաեւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների անգործության արդյունքում մենք հայտնվեցինք չափազանց դժվար, բարդ ռազմաքաղաքական իրավիճակում եւ եկել է պահը, որ մենք նորից պետք է սատար կանգնենք Արցախին եւ նորից միասնական կուռ անվտանգային համակարգ ձևավորենք։ Պատերազմական գործողություններում գրած պարտությունը քիչ չէ, այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունների ձեռամբ մենք մտնում ենք թուրք-ադրբեջանական խաբկանքի մեջ, թուրք-ադրբեջանական նոր պարտադրանքի մեջ, որ ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, գուրորեն գնալով խաղաղության դարաշրջանի, խաղաղության պայմանագրի ձևավորման, վտանգի տակ ենք դնում Արցախի ապագան։ Եվ մեր համար չափազանց կարևոր է, որպեսզի մենք մեր ժողովրդի համար կարմիր գծեր գծենք, այնպիսին, ինչպիսիք են, որ Արցախը երբևիցե չի լինելու Ադրբեջանի կազմում։ Այդպես է, դե չէ։ Հայաստանի Հանրապետությունը շարունակելու է դառնալ հայ ժողովրդի եւ առավել ևս Արցախի եւ Հայաստանի անվտանգության երաշխավորը եւ այդ անվտանգության երաշխիքների ձևավորման մեջ չափազանց կարևոր է ազգային արժեքի, ազգային երաշխիքի ձևավորումը։ Դա հայկական բանակի երբեմն համբավի վերականգնումն է։ Համաձայն եք դրա հետ, թե չէ։ Եվ մենք բոլորս պետք է սատար կանգնենք, որ հայկական բանակը ժողովրդի հետ միասին դառնա նորից անպարտելի, ժողովրդի հետ միասին վերականգնի իր մարտունակությունը, ամեն մի քայլ իրականացնի մեր ժողովրդի, հատկապես Արցախի անվտանգության երաշխավորը հանդիսանալու համար, հատկապես Արցախի անվտանգության երաշխավորը հանդիսանալու համար։ Համաձայն եք դրա հետ։ Այո։ Մենք անպայման անհրաժեշտ քայլեր պետք է իրականացնենք Արցախի անկախության, նրա ինքնիշխանության, իր իսկ պատմական տարածքում իր ապրելու իրավունքի համար, բանակցությունների գործընթացը վերականգնելու համար, դրանով իսկ ստեղծելով միջազգային երաշխիքներ։ Համաձայն եք դրա հետ, թե չէ։ Այո։ Պատերազմում կրած պարտությունից հետո հենց այնպես չէ, մենք որ ասում ենք, որ դիմադրության շարժում պետք է ձևավորենք հետևյալ կարգախոսով: ոչ Հայաստանի թուրքացմանը և ոչ Արցախի հայատապմանը։ Դրանք հենց այնպես խոսքեր չեն, հարգելի գործընկերներ և հարգելի հայրենակիցներ, այդ ճանապարհը ակնհայտ է, և դրա մասին
հասցնելու մեր բոլոր ոչ միայն մարդկային, այլև ամբողջ ուժերը վերկիրը ռազմական ռելսերի վրա դնելու և այդ ռազմական ռելսերը ուղղելու պատերազմի ժամանակ հաջողություններ ունենալու համար. Սա երկուս. Պատերազմի ժամանակ ոչ մի բան չարվեց կարգ ու կանոն ստեղծելու դատական իշխանություններին, իրավական ամբողջ համակարգը, ուժային կառույցները ուղղելու, որպեսզի պայքար մղվեն այն անօրինականությունների, այն փախուստի, այն խուճապի դեմ, որ ստեղծվել էր Արցախում և Հայաստանի Հանրապետության խորքում, կանգնեցնելու և ամբողջ ներուժը ուղղելու պատերազմում հաջողության հասնելու համար։ Սա երեք, ոչ մի բան չարեց, չարվեց հակառակորդի կողմից գլխավոր հարվածի ուղղությունը փակելու, և ընդհակառակը Հայաստանի Հանրապետության իշխանությունները պատերազմի պարտության հետ մեկտեղ, հակառակորդի շարժման հետ մեկտեղ խրախուսվեցին տարբեր տիպի կոչումներ, զինվորական հերոսների կոչումներ տալով։ Այս ամենը մի կողմ դրած նոյեմբերի 9-ի պայմանագրի ստորագրումից հետո ոչ մի բան չարվեց Հայաստանի Հանրապետության սահմանները ամրապնդելու, թույլ չտալու, որպեսզի Ադրբեջանը չներխուժի Հայաստանի Հանրապետության տարածքներ։ Այս ամենը մի կողմ ենք դնում և մենք տեսնում ենք Ադրբեջանի կողմից ռազմական հրետորաբանությունը, հարձակողական գործողությունները, սադրանքները, և այս պայմաններում կորորեն գնալ թուրք Ադրբեջանի պարտադրանքի տակ մտնել խաղաղության պայմանագի ստորագրելու, դա նշանակում է ևս մեկ անգամ չոքել Ադրբեջանի և Թուրքիայի դեմ, գնալ նրանց պարտադրանքին, և մեր շարժումը հենց դրան է ուղված, որպեսզի մենք սատար կանգնենք Արցախին, և Արցախին սատար կանգնելով, հարգելի հայրենակիցներ, մենք ստեղծելու ենք նորից անվտանգային մի մեծ համակարգ ի պաշտպանություն Արցախի, ի պաշտպանություն Հայաստանի, ուրեմն բոլորս ոտքի պետք է կանգնենք, և առաջարկում եմ, որպեսզի բոլորս միասին վանկարկենք Հայաստան և Արցախ, ոտքի, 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 ոտքի,